տեսեք, երբ դոլարը բարձրանում է, թե գործարարները, թե ընդհանրապես տնտեսության հետ առնչվող անձինք դժգոհում են, որ սա տնտեսության վնաս է, ապրանքները թանկանալու են եւ այլն, դոլարը իջնում է, էլի գործարար աշխարհը դժգոհում է, որ տնտեսության վնաս է, արտահանման առումով իրենք, այսինքն ավելի քիչ գին ունեցող արտաժույթ են ներս բերում Հայաստան։ Հիմա որն է այն օպտիմալ տարբերակը, որը պետք է լինի, օրինակ, արտաժույթի մասով։ Իհարկե, ստաբիլությունն ամենաճիշտն է։ Ես ճիշտ ասած, միշտ էս հանդիպումը, նայեց, տեսնեմ մյուս տարադրանները, բաշխել աշխարհում փոքր երկրները, ինչ վիճակում են, Մակեդոնիայի ումարտորը, նայեց, Մոնդալեի, նայեց, շատ արագ Ադրբեջանի հետաքրքրության համար նայեց, հիմա մի հարց էլ է, եթե կարելի է։ Հիմա դուք ինչ լուծում եք առաջարկում, կենտրոնական բանկը ինչ պետք է անի, կամ ընդհանրապես դուք ինչով է պայմանավորված դոլարի նման գնանկումը եւ միտում տեսնում եք դեպի էլ ինչքան կգնա այսպես։ Ես չգիտեմ, ինչ որտեղ լոգիկան սենց ասում է, ընդհանրապես դրամաբանության մեր տնտեսության մեջ դրամը սենց պետք է չարժեվորվի։ Պետք է սովորաբար արժեվորվում է, երբ որ տնտեսությունը շատ հզոր է։ Այսինքն այնքան տարադրամ է եկել, որ արդեն մեր դրամը սկսում է արժեվորվել տարադրամի համեմատ։ Բայց չեմ կարծում, որ մենք տենց հզորացրեցինք, էլ ես վերջին մի կասում, ընենց հզորացավ տնտեսությունը 15% անկում ունեցավ դոլարը, հա։ Մասնագետները պնդում են, որ եկել է տարադրամ։ Ռուսները դեպի իրանք գումարով, չգիտեմ, այլ շատ բան այլ, որ նպաստում է։ Ամեն դեպս սա կանոնացնելու է արտահանումները, նվազեցնելու է երկարաժամկետ կանոնացման։ Ասեմ ավելի, անցած տարի դրամով գնաց կոնյակի սպիրտի համար խաղողը, չէ՞, 20 դրամով առել է, մարդիկ գիտեն, որ ինքը կարա վաճառի օրինակի համար 3.5 դոլարով, ինքը միջազգային շուկայում դառնալու առնությունը, կոնյակ գինը բարձրանալու է, այնինչ ինքը հնեցրել է այդ գումարը դրել է, եւ մի տարի հետո չի կարողանա մեկ տարեկան կոնյակի սպիրտ վաճառել կամ 3 տարեկան սպիրտ կոնյակ վաճառել շշալացված։ Բայց ի՞նչ է առաջարկում հիմա պարոն Խաչիկյան, ԿԲ-ն ի՞նչ պետք է անի։ Այսինքն դրդուկ անգում բանի, չգիտեմ, պետք է որոշակի առնու ստաբիլություն լինի։ Առավել եւս գիտեք ինչ, արտահանումների համար հիմա ասեմ ձեզ, անցած տարի օրինակի հանկարծ սխալ բաներ չասեմ, էլի թվերի մեջ 500 դրամի մոտիկ երկրորդ բաներ դոլարը, մարդիկ ծիրանը արտահանում էին, չգիտեմ, յուղացուց սպառվում էին 500 դրամով, իրանք 1.5 դոլարով վաճառում էին, օգտ էին անում տրանսպորտի գնահատմանը եւ հիմա 500 դրամով եթե յուղացուց սպառա, իրանք 1.5-ով չեն ծախել, իրանք 2-ով են ծախել։ Կարող են լինել մրցունակ ուզբեկական, թուրքական, չգիտեմ, պարսկական ծիրանի համատած, չգիտեմ, ինձ համար հասկացելի է։